սիրելի արնակիցներ, այսօր իմ զրուցակիցը մեր համայնքային հայտնի գործիչ, իրավաբան եւ քաղաքագետ Արթին Սուքիասյանն է։ Ողջույն Արթին, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, գիտեմ շատ զբաղված եք։ Լսում ենք եթերը եւ գիտենք արդեն 120 օրից ավել Արցախը շրջափակման մեջ է, տարբեր կոչեր եւ հայտարարություններ են հնչում միջազգային հանրության կողմից, Մոսկվայից, Վաշինգտոնից, եվրոպական մայրաքաղաքներից, բայց դա որևիցե դրական արդյունքների չի բերում եւ ավելի լեկտի է դառնում։ Մենք հասկանում ենք, որ այսպես աշխարհակահական շահեր կան եւ դրանք այդքան էլ չեն համընկնում մեր հայկական շահերին, ցավոք սրտի այսօր, բայց մենք ունենք Սփյուռք, որը թերևս ամենամեծ զենքն է Հայաստանի համար, բայց կարծես թե այդ Սփյուռքի գործիքն էլ չի աշխատում, այսինքն արդյունավետ չի առայժմ։ Ինչու՞, դուք մարդ, որը որ այսպես ասենք երևս 2000 տարիներից UCL-ի այդ համալսարանից եղել եք ակտիվ մասնակիցը հայկական հարցերի, հիմա ինչ տպավորություն եք, ինչու արդյունք չի տալիս Սփյուռքի գործունեությունը, կոնկրետ արդյունքներ չի տալիս եւ միայն այսինքն բարոյական այդպես հայտարարությունները Ալիևին ոչինչով չեն կարողանում արգելել անել այն, ինչ հիմա ինքը անում է։ Ուրեմն մենք Սփյուռքում, որ աշխատանք որ տանում ենք, հայանպաստ աշխատանքներ, կարողանում ենք այս մեր աշխատանքը ընդհանրապես հայ դատով ենք առաջտանում եւ աշխատանք ենք անում Washington DC-ի գրասենյակը, Los Angeles-ի գրասենյակներում եւ հայ դատը բավականի լուրջ կառույց է, այո։ Խնդիրը, որ ես տեսնում եմ, որ շատ քիչ ենք մասին խոսում, քիչ չենք խոսում, ուղղակի մենք ուրիշ պատասխանների հետևից ենք։ Ես կարծում եմ ամենից կարևոր բանը, որ պետք է մասին խոսենք, դա որ դժբախտաբար այսօրով Սփյուռքի մեր կառույցները եւ Հայաստանի կառավարությունը իրար հետ այդքան կապ չունեն։ Խնդիրը դա Հայաստանի իշխանությունների գործելավոճը եւ Սփյուռքին իրար չեն հանգում, դրա մասին։ Բոլորովին եւ այսօրով որ տեսնում ենք Հայաստանի դեսպանը, որ հիմա Ամերիկայում Լիլիթ Մակունցը, որ կա, բոլորովին կապ չունի մեր հետ, կա հայդատի հետ եւ աշխատանք իրար չեն կարողանում տանել եւ Սփյուռքը դժվար կարողանա աշխատանք տանի քարոշչական կամ sense organized անգլերեն ասած աշխատանք տանի, եթե Հայաստանի կարավարությունը, իշխանությունը բացի որ այդ չի համագործում, բայց մեր հակասում է, այո, հակասում է։ Խնդիրը այդ դրա մասին քիչ ենք խոսում, բայց ճիշտությունն է սա, մենք այսօրով եթե նկատեք Սփյուռքի նախարարություն ունենք, հիմա չունենք, հիմա ունենք Զարա Սինանյանին, որ ինքը իսկ գլենդելից է, բայց ինքը փորձում է, ինքը իրանք արդեն ակնհայտ ասել են, որ մենք ավանդական կառույցների հետ չենք ուզում աշխատենք, մենք ուզում ենք նոր Սփյուռքի հետ աշխատենք։ Դժբախտաբար նոր Սփյուռքը այտենց այդ ձևի կազմակերպված չէ եւ իրանք փորձեցին այդ գործը անեն, չեն կարողանում եւ մեր հետ, այսինքն ավանդական կառույցների հետ չեն աշխատում ու այս վիճակի ենք, որ կանք։ Այո։ Իդեպ ասացիք, որ Լիլիթ Մակունցի մասին, ես եթե չեմ սխալվում, վերջերս գիտեք կոնգրեսում տեղի ունեցավ լսումներ Արցախի հարցով եւ այնտեղ չէր մասնակցում Լիլիթ Մակունցը։ Ոչ։ Եվ հայդատի եւ լոբիստական ամերիկայական հայկական համագումարից կային այնտեղ մարդիկ, եթե չեմ սխալվում, հայկական կառույցներից, բայց Հայաստանի դեսպանը չէր մասնակցում ամենահայանպաստ վերջին շրջանում, ասենք միջոցառմանը։ Այո, ուրեմն այդ շատ հետաքրքիր է, որ այդ օր ինքը չկար, բայց հիմա այսօր նայեք արդեն Լիլիթ Մակունցը կարծում եմ 2 տարի կա, կարծում եմ որ 1 տարի 2 տարի է արդեն որ Ամերիկայում է գտնվում, միջով հիմա, միջով այսօր Լոս Անջելեսի հայկական համայնքում չի նա, այո։ Եվ պատճառ կա դրա համար, Զարա Սինանյանը, որ 2 անգամ Ամերիկա է եկել, 1 անգամ մի հատ շատ փոքր հավաք ուզ կազմակերպեցին Նորթ Հոլիվուդում, բայց չկա, այսինքն իրենք միասին այդտեղ ենք։ Այո, այո։ Չեն շփվում, գլենդել չեն գալիս, ամենակարևոր հայկական քաղաք Ամերիկայում, որ գլենդելն է լինում, իրենք բոլորովին վախենում են։
Կարող ենք այդպես ասել։ Կարող է վախենում են եւ չեն էլ ուզում համագործել։ Ոչ մի տեղ չեն կարող մի հատ աշխատանք տանենք եւ շատ շատ տխուր բան է սա, որով մենք ունենք մեր կարողությունները, մենք ունենք շատ ուժեղ լոբի խումբ այդ դատում, որ շատ ուժեղ պրոֆեսիոնալ աշխատանք են տանում տարիներով ընթացքում եւ շատ բայց խզված է կապը պետության հետ, հայկական պետական։ Այս որ ես եմ տեսնում ամբողջովին, այո, ամբողջովին։ Եվ նման պայմաններում բնականաբար դուք արդեն ասացիք, որ դժվար է աշխատել, ասենք օտարների հետ, չէ, որովհետեւ Սփյուռքի ընդհանրենք հայ դատի ներկայացուցիչը հանդիպում է մի կոնգրեսմենի եւ ասում է, այս այս հարցերը կա, նրանք անմիջապես հղում են անում Նիկոլ Փաշինյանին, ով ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում։ Այո, ուրեմն խնդիրը մյուսը, որ տեսնում ենք, այլ որ ասեմ, ամենակարևոր բանը դա է, որ մենք ավել պետք է մասին խոսենք Հայաստանի այսօրվա իշխանությունն է, որ ուղղակի չի օգնում մեզ, բացի որ չի օգնում, շատ ուժեղ խանգարում է, որով երբ որ Եվրոպայում է եղել սա, Ֆրանսիայում, Ամերիկայում, երբ որ լոբինգի աշխատանք ենք տանում, առաջի խոսքը որ ասում եմ, որ ձեր Հայաստանի իշխանությունը ինքը գնում է խաղաղության պայմանագրի համար եւ ուզում փորձում է խաղաղության պայմանագիրը իրանը, այսինքն realize-անել, այո, եւ դուք, այսինքն դուք ում կողմից եք, ումին եք դուք անգլերենով ասած representative-անում, Հայաստանի կարևորությունը մեր հետ խոսում է եւ իրանց դիրքորոշումը սա է։ Այսինքն ես որ նայում եմ եւ այսօր որ խոսում ենք ընկերները, որ խոսում էին Ռուսաստանի դիրքորոշում, Ամերիկայի դիրքորոշումը, այս բոլորի մասին, որ խոսում ենք, ամենից կարևորը դա է, երբ որ մենք այսօրով Հայաստանը իր դիրքորոշումը սա է եւ Արցախից ուղղակի ձեռքերը լվացել է, այս ինչ պետք է սпасենք մնացածից։ Եվրոպա եւ արևմուտքի համար ամենից կարևոր բանը դա է, որ իմ կարծիքով, որ Արցախի խնդիրը հարցը լուծվի։ Հիմա որ կողմից որ լուծվի, ուզում են հարցը լուծվի։ Եվ այսօրով մենք ունենք Ադրբայջան, որ ուժեղ ձևով գրվում է իր շահերի համար, եւ ունենք Հայաստան, որ ամեն ձևով հանձնվում է եւ զիջում է, ու շատ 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 հեշտ տարբերակ է իրանց համար, որ իրանք այդ կողմը լինեն։ Այսինքն ես կարծում եմ, մեր ամենամեծ խնդիրը առաջ պետք է մենք փորձենք մեր Հայաստանի դիրքորոշումը ճշտենք։ Այո։ Հետո այսինքն պարզ Հայաստանի դիրքորոշումը։ Այո։ Հայաստանի դիրքորոշումը կարծես թե եթե նկատում եք իշխանությունների, որտեղ Հայաստան ասվածը միայն իշխանությունները չեն, չէ՞։ Այո։ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը դա Ադրբեջանի իշխանությունների շարունակությունն է, այսպես ասենք։ Բայց հիմա ինչ պետք է անի Սփյուռքը, պետք է հաշտվենք դրա հետ, թե այնուամենայնիվ դուք տեսնում եք ինչ որ լուծումներ, որ մենք կարող ենք ազդել, օրինակ, միա ամերիկահայությունը կարող է ազդել ամերիկայի կառավարության քաղաքականության վրա եւ ցույց տալ, որ Հայաստանի իշխանությունները չեն ներկայացնում համայն հայության շահերը եւ հակառակը, նրանք հակասում են հայության շահերին եւ հատկապես Արցախային։ Այո, իմ նման ակտիվիստներ շատ կան, որ այսինքն մենք փորձում ենք այդ գործը անենք, բայց դժբախտաբար ճշտությունը դա է, որ Ամերիկայի համար դա այդքան էլ կարևոր չի լինելու, որով ինքը իրանք աշխատում են ուղղակի մի կարևորության հետ։ Մենք ինչքան էլ ուզենանք կռվենք, շատ դժվար, շատ բարդ բան է, որ մենք հայանպաստ աշխատանք ենք ուզում տանենք, կամ արցախանպաստ աշխատանք ենք ուզում տանենք, եւ վերջ-վերջո Հայաստանի իշխանությունը ուղղակի հակառակ դիրքորոշում ունի, դժբախտաբար մենք մեր աշխատանքը տանելու ենք, բայց արդյոք արդյունով այդ լինելու չեմ, ես այդքան լավատես չեմ, ճիշտն ասած, եթե Հայաստանի իշխանության դիրքորոշումը չփոխվի, ուրեմն կամ իշխանությունը փոխվի, կամ իրենց դիրքորոշումը փոխվի։ Դուք հույս ունեք, որ իրենց դիրքորոշումը կփոխվի։ Ես հույս չունեմ, ես հույս չունեմ, ես կարծում եմ Հայաստանի ժողովուրդը այն օրը, որ շուտով հույս ունեմ, որ ոտքի կանգնեն եւ այս իշխանության ասեն ճանապարհեն եւ կարողանանք, խնդիր է սա, այս իշխանության իմ կարծիքով երկու հատ խնդիր եմ տեսնում, մեկ իրանց անկարողությունն է եւ երկրորդ իրանց դիրքորոշումն է, այսինքն այս երկու հատ բանի անգլերենով ասում են combination, այս երկու հատի combination-ը դառնում է այս, որ ունենք մենք, եւ անընդունելի է
այս ճանապարհը որ իրանք են գնում ու ես իմ հույսը դա է որ Հայաստանի ժողովուրդը որով ես Հայաստանում Հայաստանի քաղաքացի չեմ մենք կարող ենք ուղղակի մեր կոչերը անենք բայց վերջը Հայաստանի ժողովուրդն են հույսն եմ Հայաստանի ժողովուրդը իրենց աշխատանքը տանեն եւ իրենց պետք է հերանան այո այո եւ երբ որ ասում եմ իրենց անկարողությունը եւ իրենց դիկորոշումը իրենց դիկորոշման մասին արդեն բոլորս արդեն լուր ունենք այսինքն առաջի քանի տարվա մեջ իրենք թաքցնում էին Արցախի մասին խոսում էին Արցախի այսինքն մի խոսքեր էին ասում որ շատ մոտ էր մեզ բայց դեմ ենք գիտենք բայց արեցին լրիվ հակառակը հակառակը դրանից հետո խնդիրը սա է որ նայում ենք հենց այս լոբինգի եւ դիպլոմատիկ ճանապարհները որ աշխատանք որտեղ մենք դիվանագիտական ուղղակի անկարող մարդիկ են ուղղակի այս մարդիկ որ հիմա Լիլիթ Մակունց որ հիմա այսօրով եկել է ղելա Լիլիթ Մակունց ովա ով I think ինչ անգլերենով ինչ qualification-ով ա ըղը ինքը դեսպանը չգիտենք այսինքն մոտ կարող է իրան մեջ 4-5 տարի տևի որ ինքն նոր կարողանա հասկանա որտեղ է գտնվում այսինքն ինչ պետք է անի աշխատանքը ինչ է մենք ու մենք պետք է սպասենք բացի իրոք սենատորների հետ նկարվելուց բացի ուրիշ որևիցե բան արել է ինչի բան չենք տեսել եւ բանը չեմ սպասում ճիշտն ասած խնդիրը դա է մենք բան ենք սպասում իրանցից ես տեսնում եմ Հայաստանում հետեւում եմ Հայաստանի Հայաստանում այսինքն լրատվական I mean it's interviewer բաները միշտ սպասում կա այսինքն արդ No, Iran, ոչ Իրանից։ Արարատ Միրզոյանը ինչ արեց։ Ինչ պետք է անի։ Լիլիթ Մակունցը ինչ է, ինչ քայլեր է առաջնում, ինչ պետք է անի։ Իրանք, այսինքն դժբախտաբար իրանք բոլորովին կարողությունը չունեն։ Կրթությունը չունեն։ Եվ ես զարմանում եմ ուղղակի, որ մենք ավել դրա մասին չենք խոսում։ Այսինքն իջացրել են նշաձողը, ինչքան հնարավորա ցածր էլի, այսինքն հնարավոր հաջորդը ավելի ցածր, հաջորդը ավելի ցածր։ Հիմա տեսեք Լիլիթ Մակունցի մասին ասեցիք, բայց Լոս Անջելեսի հյուպատոսությունը, Հայաստանի հյուպատոսությունը Լոս Անջելեսում։ Կարծեմ վերջ, չգիտեմ, արդեն մի տարուց ավել թե 2 տարի հյուպատոս չուներ։ Հիմա ասում են ինչ որ մեկը եկել է, այդպեսի տեղեկություն ունեք։ Դրա մասին ես տեղեկություն չունեմ, ճիշտ ասած, բայց այո, խնդիրը ամենամեծ համայնքում հյուպատոս չկա։ Ու արդեն հիմա լսում ենք, որ իրանց մյուս այդ քպականներն են արդեն այս հիպատոս լինել է, արդեն շատ ցանկանալի բան ա եղել աշխատանքը դառնում։ Մի քանի հոգի քպայից արդեն լսելով այո, որ գնա Լոս Անջելես։ Լոս Անջելես կամ ուրիշ տեղերի հիպատոս դառնա։ Բայց դա է խնդիրը մեր, որ ունենք, լոբիական խնդիրը, որ ունենք։ Ես իրանց հետ մի քանի անգամ շփվել եմ, լրիվ անկարող մարդիկ կրթություն չունեցող, չեմ իմանում ինչպես ա եղել, որ մենք այս պատած, այսինքն Արարատ Միրզոյանից ինչ պետք է մենք սպասենք։ Մեր համայնքի վիճակի մասին եմ ուզում մի քիչ դուք խոսեք, որովհետև նաև այո, իշխանությունից շատ բան է կախված, որպեսզի քիչ առաջ խոսում ենք կոնսոլիդացիայի մասին, որպեսի միավորում լինի, հա, համազգային շահերի շուրջ։ Իհարկե Հայաստանի իշխանությունները ամեն ինչ արել են եւ հիմա էլ են կարծես թե անում, այդ միավորումը չլինի հակառակը պարակտում։ Բայց որոնք են այն հիմնական խնդիրները, օրինակ մեր համայնքում, որը կարող է շատ ավելի հզոր լինել եւ ազդել ոչ միայն քաղաքային նահանգային իշխանությունների որոշումների վրա, այլ նաեւ ասենք Վաշինգտոնի։ Ինչ խնդիրներ եք տեսնում այսօր մեր համայնքում։ Այո, որտեվ մեր համայնքը ամենամեծն է, չէ՞։ Այո, թերևս աշխարհում ամենամեծն է հայկական համայնքը, որպես հետո պատմում, չէ՞։ Դե ես նկատի ունեմ կենտրոնացած համայնքը, օրինակ Լոս Անջելեսի հայությունը մոտարապես իշքան 1.5 միլիոն է։ Ռուսաստանում գուցե շատ ավելի հայեր կան, բայց ավելի սփռված, այսպես ծրված են, հա։ Մենք խնդիրը, որ ես համայնքում մեր համայնքային աշխատանքը որ տանում ենք, խնդիրը որ տեսնում եմ Արթուր ջան, դա է, որ մենք ունենք շատ դետալքիա, որ այս դրամասին Փաշինյանն ախոսեց է հին եւ նոր Սփյուռք։ Այսինքն ունենք Սփյուռքը Լոս Անջելեսի հայերը։ Այդտեղ են կիսել էլի, հենց նորերը։ Այո։ Այս ունենք Լիբանանից եկած, Պարսկաստանից եկած եւ ունենք քեսից ավել գոնե գլենդել Լոս Անջելեսի տարածքում Հայաստանից եկած մեր հայերը։
խնդիրը, որ ես տեսնում եմ այստեղ մեր համար, որ մենք համախմբված չենք, դա որ դեռ չենք կարողացել նոր Սփյուռքին ինտեգրել հայկական Սփյուռքի կյանքի մեջ։ Այո։ Այսինքն մենք ունենք այստեղ կուսակցություններ, ունենք եկեղեցիներ, ունենք հոմենտմեն, ունենք շատ կառույցներ, տասնյակ դպրոցներ ունենք հայկական, եւ դժբախտաբար դեռ չենք կարող այդ ձևով հայ ենք մնում։ Այսինքն կարողանում ենք առաջին խնդիրը դա հայ մնանք, երկրորդ խնդիրը դա արդեն նպաստ Հայաստանի աշխատանքներ տանենք։ Մեր խնդիրը, որ տեսնում եմ այսօրով Լոս Անջելեսում, դա է, որ կարողանանք նոր Սփյուռքին ինտեգրել։ Տեսեք, միգուցե թեմայից մի քիչ շեղվում ենք, բայց շատ կարևոր է դպրոցների խնդիրը։ Օրինակ, տես, այդպիսի շատ մեծ համայնք ունենք, նաև հզոր համայնք ունենք, բիզնեսմեններ կամ բժիշկներ, ուսուցիչներ, դասախոսներ, իդեպ այսօր իմացանք, որ մահացել է Ռիչարդ Հովանեսյան, ձեր դասախոսները, չէ՞, UCL-ում։ Այդպիսի դեմքեր կան, բայց մենք չունենք մեկ հայկական անվճար դպրոց, որը որ կապահովի, օրինակ, Հայաստանից նոր եկածների եւ երեխաների կրթությունը։ Միգուցե ժամանակ է դրա մասին մտածելու։ Վստահ, դե եթե դուք գնաք, ես Պարսկստանից եմ, Պարսկստան, Լիբանան եւ մյուս հին Սփյուռքի գաղութներում, որ գնում ենք, անվճար դպրոցներ կան։ Եվ վստահ եմ, ժամը կլինի, այստեղ էլ այս աշխատանք տանենք եւ անվճար դպրոցի վրա աշխատենք, առաջ պետք է պահանջը լինի։ Մենք ունենք հարյուրավոր հազար հայեր Glendale, North Hollywood, Valley-ում, բայց դժբախտաբար ցանկությունը այդքան չկա հայկական դպրոցներում մեկնելու։ Այո։ Շատ լավ, եւ վերջին հարցը, հիմա կոնգրեսում կան նախագծեր, դրանցից մեկը, դրանք հիմնականում bipartisan-ն է, այդպես է, երկուսակցական նախագծեր են, որտեղ եւ դեմոկրատներն են ներկա, եւ հանրապետականները, որոնք ուղղված են Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու։ Ինչ հնարավորություն եք տեսնում, ինչ շանսեր եք տեսնում, արդյոք դրանք կարող են անցնել։ Ճիշտ ասած, բոլոր այս կոնգրեսի այս նախագծերը, այս որոշումները, որ կատարվում են, անգլերենով ասում են non-binding, այսինքն չեն կարողանում, non-binding են, շատ սիմբոլիկ բաներ ունեն իրենց մեջ։ Մենք որպես ես ինքս հայդատի անդամ չեմ եղել, բայց որպես հայդատի համակիր տարիների ընթացքում դեմոկրատ եւ ռեպուբլիկան, ավելի շատ դեմոկրատ, ճշտությունը դա է, ավելի շատ դեմոկրատ, բայց եւ ռեպուբլիկանների վրա աշխատել ենք, եւ բոլոր այս ամերիկական կոնգրեսմենները իր մեծ ամասությունը մեր բանի մեջ են լինում, այսինքն հայդատի ցանկի մեջ են, ու իրանցով կարողացել ենք աշխատանքներ արտանք։ Հիմա այս բանը, որ ձեզի ասում եմ, խնդիրը, որ մենք ունենք իշխանության այդ Հայաստանինը, դա մի քիչ խանգարվել է, այո, բայց դժբախտաբար այսօրով մենք հիմա Ադեմ Շիֆնա փորձում մի հատ տենց մի հատ բան տանի, եթե որով Ադեմ Շիֆը մեր ռեպրեզենտատիվն է Լոս Անջելեսում, հայերի հետ շատ մոտիկ է եւ ինքն է շատ ուժեղ կոնգրեսմենը, ինքն է փորձում այդ ուրիշ նախաձեռնություն, տարբեր նախաձեռնություններ կան, այո, բայց խնդիրը դա է, որ շատերը non-binding են, եւ ճշտություն իրականությունը դա է, որ Ամերիկան այսօրով աջակցում է Ադրբեջանին Պարսկստանի պատճառով, ու չենք կարողանա մենք փոխենք, եւ հարցը շատ է դժվարանում, եթե Հայաստանի կարևորությունն էլ մեր հետ չի, այսինքն մենք հարցը դա է, մենք ասեն անգլերեն ասեն who are you representing, ու մենք ներկայացնում, ու ինչ երկրի եք ներկայացնում, մենք ոչ մենք ներկայացնում ենք Ամերիկայի ժամանակն է ասել, մենք ներկայացնում ենք Արցախը, կարող է ոչ թե Հայաստանը, այո, այո։